Ողջույն ձեզ, քանի որ ես եւ Հայկ Կոնջորյանը նույն մարզից ենք, շատ մոտ բնակավայրերում ենք ապրել եւ առիթ եմ ունեցել միշտ գնալ Չարենցավան հետ վերադառնալ։ Մի անգամ մի հետաքրքիր պատմություն եղավ, իմ ծանոթներից մեկը խոսելով Հայկ Կոնջորյանի մասին, ասեց՝ դու տեսել ես լրագրող Հայկ Կոնջորյանին, ով արդարության մարտիկ է, կարծես, ու մեր Չարենցավանցին է, մեր զեմլյակն է, այսպես ասած։ Եվ ես շատ կուզեի իմանալ 2015-16 թվականների արդարության մարտիկ Հայկ Կոնջորյանը ինչ մեկնաբանություն կտար, եթե տեսներ մի հրաշքով 10 տարի հետո 2026 թվականին ԱԺ փոխնախագահի պաշտոնում առաջադրված Հայկ Կոնջորյանի մասին, ում մասին մոտ 10 օր ամբողջ լրատվականներում սկանդալային նյութերից բացի այլ նյութեր չկան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Եթե այսպես ռետրոսպեկտիվ հետ գնամ, այդ Հայկ Կոնջորյանի աչքերով նայեմ, այս Հայկ Կոնջորյանը, դա դժվար է, խոստովանեք, բայց այնուամենայնիվ ես կհասկանայի, որ փաստորեն 8 տարի քաղաքական գործունեությամբ զբաղված, 8 տարի ազգային ժողովի ամենաակտիվ պատգամավորներից մեկը եղած, 5 տարի կառավարող խմբակցության ղեկավար եղած Հայկ Կոնջորյանի անձի մասին, անձամբ իր մասին, անձամբ իր գործունեության մասին որևէ հակափաստարկ չկա, որևէ կոմպրոմատ չկա, որևէ հակաթեզ չկա, որևէ ասելիք չկա։ Դրա համար փորձ են անում թիրախավորել Հայկ Կոնջորյանի հարազատներին, որպեսզի խփեն Հայկ Կոնջորյանին։ Եվ դա այդ Հայկ Կոնջորյանի համար կարծում եմ, որ հաճելի գնահատական կլիներ, պարոն Մնացականյան, որովհետև եթե դուք ուշադիր նայեք այդ պատմություններին, այդ պատմությունների մեջ վիթխարի քանակություն fake news գոյություն ունի։ Ես ուղղակի չեմ կարող հասցնել այս մի քանի րոպեների ընթացքում այդ fake news-ներին անդրադառնալ, բայց ուշադրությամբ հետևելու եմ հետո նաև տրված հարցերին, նաև մամուլում եղածների մասով իրավաբանների հետ հիմա խորհրդակցություն է գնում զրպարտությունների մասով հայցեր ներկայացնելու վերաբերյալ։ Ես, դուք ճիշտ նշեցիք, որ ժամանակին զբաղվել եմ հրապարակախոսական գործունեությամբ։ Եվ ես իմ հրապարակախոսական գործունեության ընթացքում խոսել եմ գրեթե նույն բաների մասին, ինչի մասին որ խոսում եմ այսօր։ Ես խոսել եմ արդարության մասին, ես խոսել եմ ժողովրդավարության մասին, ես խոսել եմ ժողովրդավարությունը ապականողների եւ ասպատակողների մասին, ես խոսել եմ ինքնիշխանության պաշտպանության մասին, ես խոսել եմ այն նույն մարդկանց մասին այն ժամանակ, ում մասին որ ես այսօր խոսում եմ, ուղղակի տարբերությունն է նա եղել, որ այն մարդիկ այն ժամանակ եղել են իշխանություն, այսօր այդ մարդիկ ընդդիմություն են։ Ընդդիմություն են քաղաքական կարգավիճակով, բայց ունեցած ռեսուրսների քանակով այդքան էլ ընդդիմություն չեն, որովհետև Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել այդպիսի բան, որ ընդդիմությունը տասնապատիկներով, սեփական ռեսուրսներով, փողով, ունեցվածքով, ամեն ինչով, մեդիաներով, ամեն ինչով այնքան առավելություն ունենա իշխանության նկատմամբ, ինչքան որ այսօր կա։ Այսօր ձեր խմբակցություններում առնվազն իմ տեղեկատվությամբ 2 դոլարային միլիոնատեր կա։ Եթե մի հատ ձեր, մի հատ այն խմբակցությունում։ Դուք միլիոնատեր չեք, պարոն, բան, դուք դրամով եք միլիոնատեր, բան։ Եթե մեր խմբակցությունում չկա։ Եւ եթե եւ ձեր խմբակցությունների, ես ձերի մասով վստահ չեմ, բայց մյուս խմբակցությունը ապօրինի գույքի բռնագանձման օրենքով ահռելի մեծ մի հատ պորտֆոլիո ունի։ Ես այն ժամանակ էլ եմ դրա մասին խոսել։ Այն ժամանակ ես ունեցել եմ հաղորդումներ, որ հրապարակախոսական, որոնք եղել են գողապետության մասին, գողապետության մասին են եղել այդ բաները։ Այդ գողապետության ներկայացուցիչները այսօր ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքով հիմա հայցերի տակ են։ Բայց որ արձագանքեք, ես շարունակեմ։ Արձագանք։ Պարոն Կոնջորյան, հիմա ուզում եք ասել, որ ինչ լրատվականներով հնչել է, դա ամբողջությամբ fake է, նման ոչինչ տեղի չի ունեցել։ Ավարտեցիք։ Այո։ Ես կնոջս աշխատավարձի եւ կնոջս աշխատանքի ընդունվելու եւ մնացած հանգամանքներին անդրադարձա եւ պարզաբանումները ներկայացրեցի։ Մնացած պարզաբանումները, պարոն Մնացականյան, որոնք որ վերաբերելի են տարբեր գերատեսչությունների, օրինակ մրցույթին, մրցույթի անցկացման չափանիշներին եւ այլն, ես այդտեղ իրավասու անձ չեմ, ես տեղեկատվություն տիրապետող չեմ։ Եթե նույնիսկ լրագրողները ինձ հարց տան կամ հարցում ուղարկեն, ես չեմ կարող այդ հարցերին պատասխանել, որովհետեւ ես չեմ կարող վերազանցել իմ լիազորությունները եւ ես չունեմ էլ այդ տեղեկատվությունը։ Մնացած հարցերով, եթե կհնչի կոնկրետ հարց, կոնկրետ հարցը պիտի լինի կոնկրետ, որպեսզի ես կարողանամ կոնկրետ պատասխան տալ։ Բայց նախորդիվ հարցով, որպեսզի չստացվի, որովհետեւ հնչեց ու ես չեմ արձագանքել, ես հայտարարություն եմ արել եւ ես այդ հայտարարությունը ընդհանուր գծերով կրկնում եմ։ Ինձ համար դատապարտելի է ցանկացած տեսակի ընդդիմություն, ֆիզիկական, հոգեբանական, ցանկացած տիպի բռնություն, ներողություն, ասցի ընդդիմություն, այնքան ընդդիմությունից խոսացին։ Ինձ համար դատապարտելի է ցանկացած տիպի բռնություն, հոգեբանական, ֆիզիկական, ցանկացած տիպի բռնություն ինձ համար դատապարտելի է եւ այդ հարցի վերաբերյալ կա հարուցված քրեական գործ եւ ես վստահ եմ, որ պատասխանատվություն են կրելու այդ մարդիկ։ Եթե ունեք կոնկրետ հարց, ես